չես հավատա մի նոր պատմության, զարկն ես դու վաղվա։ Դավիթ Գրիգորի Պարյան, կինեզիոթերապիստ, ֆիթնես փորձագետ, ֆիթնեսի և բոդիբիլդինգի միջազգային կարգի մրցավար։ 2008 թվականից մինչ օրս մասնակցում է կամավորական աշխատանքների, մանկական առողջարարական ճամբարներում, երիտասարդական հավաքներում, զորամասերում, կենտրոնական կլինիկական զինվորական հոսպիտալում, առողջապահական հասարակական իրազեկման և գիտական ոլորտներում։ 2016 թվականի գարնանը վերսկսած մարտական գործողություններից հետո նախաձեռնել է վերականգնողական աշխատանքների իրականացում Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարության կենտրոնական կլինիկական զինվորական հոսպիտալում, հիմնականում ծանր գանգուղեղային և ողնուղեղային վնասվածքներով զինծառայողների համար։ Այդ աշխատանքների արդյունավետության բարձրացման նպատակով 2017 թվականին ընկերների հետ ձեռնամուխ են եղել Քայլ Մեդ վերականգնողական կենտրոնի հիմնադրմանը։ Այնուհետև ստեղծեցին աջակցություն վիրավոր զինվորներին և զինվորական հաշմանդամներին հասարակական կազմակերպությունը, որի հիման վրա 2018 թվականին ստեղծվեց Զինվորի տուն վերականգնողական կենտրոնը։ 2023 թվականի ապրիլ ամսից դադարեցնելով գործունեությունը վերականգնողական ուղղությամբ, վերսկսել է սպորտային ակումբի վերաբացման աշխատանքները, որի գործունեությունը դադարեցրել էր 2016 թվականից։ Հիմա արդեն այս ակումբում մարզվելու են վիրավորումից հետո վերականգնված զինծառայողները և ինչու ոչ, նաև փորձելու են մեր դրոշը բարձրացնել միջազգային մրցաշարերում։ 2017 թվականին Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարության կողմից պարգևատրվել է Մարշալ Բաղրամյան մեդալով։ 2018 թվականին Կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարարության կողմից անցկացված տարվա երիտասարդ մրցանակաբաշխության ժամանակ ճանաչվել է տարվա երիտասարդ բժիշկ։ 2001 թվականից առ այսօր հանդիսանում է Հայաստանի բոդիբիլդինգի և ֆիթնեսի ազգային ֆեդերացիայի անդամ։ 2017 թվականից հանրապետական կարգի մրցավար, 2021 թվականից բոդիբիլդինգի և ֆիթնեսի միջազգային ակադեմիայի դասախոս և Հայաստանի կրթական ծրագրերի համակարգող։ 2019 թվականից հանդիսանում է Հայաստանի կինեզիոթերապիստների և ֆունկցիոնալ ֆիթնեսի մասնագետների ասոցիացիայի նախագահ։ 2021 թվականին ընկերների հետ հիմնադրել են 3D MedTech ընկերությունը, որը զբաղվում է բժշկական սարքավորումների արտադրությամբ։ 2019 թվականից ծառայում է Երևան քաղաքի Սուրբ Գրիգոր Լուսավորիչ Մայր եկեղեցում որպես դպիր։ 2023 թվականին տարիների ավանդի համար պարգևատրվել է Unique Award հատուկ մրցանակով, հանդիսանում է Unique Awards 2024 ազգային մրցանակաբաշխության հանձնաժողովի անդամ։ Տրվում է Դավիթ Պարյանին Արտաբլոկ մշակութային կայքի կողմից կազմակերպված Unique Awards ազգային մրցանակաբաշխության հանձնաժողովի անդամի պարտականությունները բարեխիղճ ձևով իրականացնելու, հայտագրված ինչպես նաև հատուկ մրցանակների արժանացած մասնակից մասնագետներին անաչառ քվեարկելու համար։ Շնորհավորում ենք։ Լույս ես հավատա։